գուցե շատերի համար սա քաղաքականություն էր, բայց քաղաքականությունը որպես այդպեսին չկա 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո։ Եթե մենք այսօր ուզում ենք փոփոխություններ, մենք պետք է նաև փոխենք հարթակը։ Ամենայն հարգանքով այդ ձեր ասած փորձագետների, հանրային գործիչների, քաղաքական գործիչների նկատմամբ։ Եթե իրականում ուզում եք հասկանալ ինչ է արել Նիկոլ Փաշինյանը, հենց այս պահին գնացեք Եռաբլուր։ Ընդամենը կներեք ոչ եթերային պարիս համար, տիպիկ կլասիկ Ինքան մարդ է փողոստուս գալու, որ բացարձակապես Փաշինյանը ուղղակի սիրտը կանգնելու է, ճակելու է, ես դրանում համոզված եմ։